Pașinian Aliev Putin era cum handipman masi interecuționare paștona ca în Yerevan ci hastatum. Miev nu în jamanak sa ca în întunumen can tarber zeva ceaperov, tarber handipum neri aracar nervoron când narcman pulumen. Hișeți ne înc micani ore haica ca în evrusa ca în lerătva micioț nerum interecuționare în șorgean arvum vor Moscvaium noiembrie aracin tasnori acum. Spas fume Pașinian Aliev Putin handipum vor intascum era cum haita aruționare în stora grvelu. Pașinianii nachkin խորհրդական Արսեն Խարաչյանի կողմից վերջերս հիմնադրված Ալիք Մեդիա Հայաստան լրատվամիջոցն առաջին հրապարակեց այս տեղեկությունն ու ընդգծեց. Նոյեմբերի 9-ը հատուկ են տրվել, քանի որ նախորդ տարի այդ օրը Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ Հայաստանի վարչապետը և Ադրբեջանի նախագահը ստորագրեցին երակողմ հայտարարություն, որով դատարեցվեցին ռազմական գործողությունները. Ինձ նման հանդիպման մասին որևէ ինֆորմացիա հասանել չի, այսինքն քանի դեռ չկա նման ինֆորմացիա, հետևաբար հանդիպում էլ չկա։ Կլինի ինֆորմացիա հանդիպման, կլինի նոյեմբերի 9-ին կամ դեկտեմբերի 9-ին, կասեմ, որ գիտեք, դեկտեմբերի 9-ի լինելու հանդիպում օրինակ։ Վարչապետի աշխատակազմի նախկին ղեկավար Արսեն Թորոսյանը միաժամանակ ակնարկում է Փաշինյանի եւ Ալիևի միջև փաստաթղթերի ստորագրումը չի կարող համարվել կամ ներկայացվել ժողովրդի թիկունքում արված գործողություն, քանի որ այդ աշխատանքները մեկնարկել են այս տարվա հունվարից։ Դելիմիտացիա և դեմարկացիա առաջինը պետք է Հայաստանի Հանրապետությանը, որովհետև դա ավելի անվտանգ դարձնելու մեր սահմանները, ինչը մենք այսօր չունենք, այսինքն չունենք դելիմիտացված և դեմարկացված սահմաններ Ադրբեջանի հետ։ Լրատվամիջոցները երկու փաստաթղթի ստորագրման մասին են հայտնում, առաջինը վերաբերում է Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի սահմանազատմանն ու սահմանագծմանը, որով Երևանն ու Բաքուն ճանաչելու են միմյանց սահմաններն ու տարածքը Հայկական ամբողջականությունը հիմք ընդունելով 1920-ական թվականների խորհրդային սահմանների քարտեզը, իսկ երկրորդն առնչվում է տարածաշրջանում ճանապարհների ապաշրջափակմանը։ Եթե այդ փաստաթղթերը իմ ասած գործի համար են արվում, ապա դա ոչ մի նոր եւ վատ բան չկա։ Մոսկվայում կայանալիք առաջիկա հանդիպման մասին տեղեկությունների արտահոսքը լրատվամիջոցներն այդ թվում նաև ռուսական պետական անում են Պուտինի մեկ այլ ուշագրավ հայտարարության ֆոնին։ Օրերս Ռուսաստանի ղեկավարը հայտարարել էր, որ դեմարկացիան և դելիմիտացիան Հայաստանի և Ադրբեջանի միջև կարող է իրականացվել միայն Ռուսաստանի մասնակցությամբ։ Այստեղ մեզ թերևս ուրիշ ոչ ոք պետք չէ, բացի երկու կողմերից ու Ռուսաստանից, ինչու կամ պարզ պրագմատիկ բաներ։ Ռուսական բանակի գլխավոր շտաբում են քարտեզները, որոնք ցույց են տալիս, թե ինչպես են անցել Միութենական Հանրապետությունների սահմանները։ Քաղաքագետ Անդրեաս Խուկասյանը քիչ հավանական է համարում այն, որ Մոսկվայում Փաշինյանն ու Ալիևը Պուտինի ներկայությամբ միջազգային պայմանագիր կստորագրեն։ Ըստ քաղաքագետի, կան հակասություններ, որոնք թույլ չեն տա այդ փաստաթղթերը ստորագրել։ Այդ հակասությունները վերաբերվում են ռուս խաղարարների մանդատին, վերաբերվում են Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության դադարեցման համաձայնագրին, որը որ անհնար ակնքել առանց ԱՄՆ-ի և Ֆրանսիայի մասնակցության իսկի խմբի այդ ֆորմատից դուրս։ Անդրադառնալով իշխանության ներկայացուցիչների այն գնահատականներին, որ ենթադրյալ ստորագրվող փաստաթղթերը բացասական ազդեցություն չեն ունենա Հայաստանի համար, քաղաքագետը նշեց. Իրենք համարում են, որ ցանկացած գնով կարելի է Ադրբեջանի տարբեր զիջումներով հասնել թվացյալ անվտանգության։ Ինչի թվացյալ, որովհետև ամուր կայուն խաղաղությունը կարող է տեղի ունենալ միայն միջազգային օրինական պայմանագրի հիման վրա։ Նոյեմբերի սկզբին կայանալիք հանդիպման և ստորագրվելիք փաստաթղթերի մասին տեղեկությունների ֆոնին խորհրդարանական ընդդիմությունը նախատեսում է վաղ ազգային ժողովում քննարկում անցկացնել սահմանների դելիմիտացիայի հարցով։ Հայաստանի իշխանությունները ի սկզբանե բավականին նեղացնում են իրենց մանյովրային հնարավորությունը։ Դելիմիտացիայի գործընթացում Հայաստանի համար առավել շահավետ դիրքավորում ապահովելու և հետագայում Հայաստանի և Արցախի շահերը սպասարկող լուծումներ գտնելու հարցում։ Հանդիմությունը Փաշինյանից ցանկանում է ստանալ հարցերի պատասխան, թե ինչ փաստաթղթեր է առաջիկայում ստորագրելու։ Շատ կարևոր է, թե ինչ փաստաթուղթ է դրվելու կամ քննարկման մեջ դնելու, որովհետև անունը
այլ բան է, թե ինչ է դրա անունը կամ ինչ նպատակ ունի, պայմանական խաղաղության մասին փաստաթուղթ, այլ բան է, թե ինչ է դրա բովանդակության մեջ ներառված։ Դրա համար մեր գլխավոր խնդիրը նաև այս քննարկումների արդյունքում իրականում հասկանալ, թե իշխանությունը ինչ մոտեցում է որդ է գրել, ինչ սկզբունքներով է առաջնորդվում և ինչ հաշվարկներ դրանց հիմքում։ Հանդիմադիր մեկ այլ պատգամավոր Արծվիկ Մինասյանն էլ նշում է, Հայաստանի սահմաններին առնչվող որևէ փաստաթուղթ չի կարող ստորագրվել առանց հանրակրվեի անցկացման։ Չի կարող որևէ քարտեզ, որևէ փաստաթուղթ հիմքում դրվել, եթե դրա վերաբերյալ չկա մանրամասը Հայաստանի կողմից առնվազն հետազոտություններ, եթե հիշում եք, նույն Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի անդյունից դա էր ասում։ Հետևաբար, եթե ասել է դա ու հիմա շարունակում է թակուն ինչ-որ բան անել, ուրեմն պատասխան տա դրա համար։ Նիկոլ Փաշինյանն այսօր խորհրդարանում որևէ կերպ չի անդրադարձել ստորագրվելիք փաստաթղթերի և Ալիևի հետ Մոսկվայում հանդիպման մասին մամուլում շրջանառվող տեղեկություններին, սակայն խոսել է սահմանների դելիմիտացիայի անհրաժեշտության մասին։ Հայաստանի Հանրապետության տարածքից, մասնավորապես Սոտ Խոզնավար հատվածից, ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների դուրսբերման և Հայաստանի ու Ադրբեջանի սահմանների դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացի մեկնարկը բարենպաստ պայմաններ կստեղծի այս խնդրի լուծման համար։ Ինչ է սպասվում Հայաստանին 44-օրյա պատերազմի ավարտից մեկ տարի անց, անհայտ է, վերջին զարգացումները ցույց են տալիս, որ հայ ժողովուրդը կարևոր որոշումների մասին տեղեկանում է դրանց ընդունվելուց հետո միայն։